բազմանկյուն։ Շիներերական գործն ու ճարտարապետությունն իրենց ակունքներով կապված են դեռևս նախամարդու կողմից արհեստական միջավայր ստեղծելու առաջին փորձերի հետ, ըստ մասնագետների, հին քարեդարի զարգացած փուլերում։ Հայաստանի տարածքում մարդու շինարարական գործունեության առաջին հետքերը վերաբերում են նոր քարեդարին։ Մեզ են հասել մեր թվարկությունից առաջ 4-ից 2-րդ հազարամյակների բնակավայրեր, բերդաշեններ, մեգալիթյան կառույցներ։ Հայկական լեռնաշխարհում ճարտարապետության և քաղաքաշինության զարգացման նոր շրջան էր Արարատյան թագավորության Ուրարտուի ժամանակաշրջանը։ Հայաստանի Հանրապետության տարածքում այդ ժամանակահատվածի շինարարական գործի լավագույն վկայություններն են Էրեբունի, Թեշեբանի, Արգիշտի Խինիլի քաղաքները։ Հայկական ճարտարապետության ինքնատիպության զարգացման նոր շրջան էր հելլինիստական մշակույթի տարածման շրջանը։ Արվեստի և ճարտարապետության բարձր մակարդակի վկայություններն են մայրաքաղաքներ Արմավիրի և Արտաշատի, ինչպես նաև Գառնու ամրոցի հուշարձանները։ Վաղ միջնադարը, 4-ից 7-րդ դարերը, դարձան հայկական ճարտարապետության աննախադեպ զարգացման և ինքնատիպության բյուրեղացման ժամանակահատված։ Ինչը որ շատ ունենք, այդ հայկական ճարտարապետության և նրա պատմությունն է շատ հետաքրքիր, որովհետև մենք մինչև Քրիստոսի ծնունդը նախաուրարտական ժամանակները միշտ էլ մեր տարածաշրջանի վրա բազմաթիվ հետքեր են թողել, ինչպես նաև Կամոյում նպանում կա ձեր տարածքում կա, բերդեր են նրանք, ցիկլոպային կառույցներ են։ Եվ այդ բոլորը վերջին հաշվով նրանք ոչ թե կորում են մի տեղ, նրանք ամբարվում են։ Եվ կամաց-կամաց այդ ժողովուրդը կարողանում է գնահատել իր արժեքները։ Հայաստանում մեծ տարածում գտած կենտրոնագմբեթ կառույցներն առաջիններից են եղել աշխարհում, որ ձևավորում են դահլիճներ, այլ ոչ թե սյունային լուծումներ։ Այս գաղափարն ու լուծումները խիստ բնորոշ են հայկական ճարտարապետությանը և թույլ են տալիս հպարտանալ մեր ճարտարապետների տաղանդով և ինքնատիպությամբ, ասաց վաստակավոր ճարտարապետը։ Մենք համաշխարհային ճանաչում ենք ունենում ի շնորհիվ մեր ճարտարապետության, մեր միջնադարյան ճարտարապետության, որովհետև բազմաթիվ գիտնականներ, Ստրիժգովսկին և այլ օտարերկրյա գիտնականներ համարում են, որ եվրոպական շատ դպրոցների ուղղություններ ծագել են հենց Հայաստանում, ասենք Առնի մայրտաճարը սկիզբն է եղել։ Եվ դա շատ ուրախացնող է և միևնույն ժամանակ պատասխանատվություն։ Հայկական ճարտարապետության մեջ 2-րդ հզոր շունչը Ալեքսանդր Թամանյանի բերած ճարտարապետությունն էր։ Այն պիտի հենվեր ճարտարապետության ազգային ավանդույթների վրա ու միաժամանակ լիներ նոր խոսք։ Գիտեք նրա մեծությունը ինչու՞ն է։ Այդ մեր ժողովուրդը դաժան փորձանքների միջով անցնելուց, երբ որ հավաքվեց արդեն 20 թվականներին որպես մի պետություն, մի ազգ, շատ կարևոր էր, որպեսզի այդ ժողովուրդը իմանար ինչի տեր է։ Նրանք բոլորը սարքված էին, բայց ոնց որ ասենք, Աննին քանդված էր և ոչ մեկը մինչև Թորոմոնյանը չէր մոտեցել, համաշխարհային ճանաչում չուներ դեռ։ Թամանյանի մեծությունը նրանում էր, որ նա մայրաքաղաքը մեր սարքելով, Երևանը, նա վերածնեց այն մեր նախկին ունեցած ճարտարապետության դետալներով, ճարտարապետության փիլիսոփայությամբ այս մեր նոր քաղաքը։ Շատ ճարտարապետներ ասում են, որ այդ ժամանակ Եվրոպայում կատարվում էին ուրիշ մեծ, ասենք թե, դպրոցների սկիզբ, բայց շատ կարևոր էր, որպեսի, որ Թամանյանը ցույց տվեց, որ մենք ինչ ժառանգության տեր ենք, որ դա իրոք մերն է եղել։ Եվ նրա, այդ, ասենք թե, Հանրապետության հրապարակը, կառավարական շենքը, օպերայի, որը կլասիկ կառուցվածքը ճիշտ է, բայց այդ բոլորը նա մատուցեց մեր ժողովրդին։ Եվ ունեցանք այդ քաղաքը իր կենտրոնով, շատ գեղեցիկ, որը տարբերվում էր ԽՍՀՄ-ում եղած քաղաքներից, ինչպես նաև մնացած, այսինքն նա միանգամից ճանաչելի էր,
vor cadre vor ծույց են տալի, որտեղ էլ որ լինեն, նրանք ասում էին, որ սա այ հայկական ԱԵՍ Երևանն է։ Ինքը Թամանյանը նրանով էր տաղանդ, որ ինքը ստեղծեց այդ բացը լրացրեց 7 դարերի, պատկերացեք, մենք 13-րդ դարից 23-րդ դար ունենք բաց, չունենք ազգային ճարտարապետություն, չունենք անկախություն, երկիր չկար, եւ Թամանյանը լինելով ռուսական ճարտարապետության կրող, որովհետեւ մինչեւ 29 տարեկան Թամանյանը ապրել, աշխատել է Հայաստանից դուրս, հրավիրվել է սովետական Հայաստանի ղեկավարության կողմից, ինչպես եւ շատ այլ մտավորականներ, Թամանյանը կարողացավ ստեղծել կամ մրջել 13-րդ դարից 23-րդ դար, այո, դարերը միավոր է։ Թամանյանական դպրոցն իր նշանավոր հետևորդներն ունեցավ, որոնցից ամենաերևելիներից մեկն էր Ռաֆայել Իսրայելյանը։ Նրա ստեղծագործական մտքի արգասիքներից մեկը գտնվում է հենց Գավառ քաղաքում։ Խոսքը հայրենական մեծ պատերազմի զոհերի հիշատակը հավերժացնող հուշարձանի մասին է։ Հայ ճարտարապետների նոր սերունդն էլ ստեղծագործում է ժամանակի պահանջներին համահունչ ոճով և ասելիքով, դարձյալ որպես հիմք ունենալով նշանավոր նախորդների ձևավորած ավանդույթները։ Մեզ մոտ, ասենք սկսած Իսրայելյանից, Տիգրանյանից, որ արել է, ասենք թե, և համասարանի մեծ կոմպլեքսը, և երկաթգծի շենքը այդ ամբողջությամբ, Աղա Բաբյանը, որը չտեսնված ճարտարապետ էր, գլխավորել է ճարտարապետական այդ ամբողջ հանրությանը եւ լինելով եւ պաշտոնյա եւ նախագծող եւ միևնույն ժամանակ հուշարձանները ուսումնասիրող։ Նաեւ արտասահմանում ունենք ճարտարապետներ, որոնք համաշխարհային գործեր են անում։ Կյանքի փոփոխությունը, տեխնիկական և տեխնոլոգիական զարգացումներն ինչ խոսք, իրենց ուրույն ասելիքն են բերում ցանկացած մասնագիտության մեջ։ Ճարտարապետությունն այս առումով ևս բացառություն չի։ Այս ոլորտում էլ փոփոխվել են և նյութերը, և տեխնիկական լուծումները։ Դրանք այժմ կոչված են մարդու հոգեվիճակներին համահունչ լինելու։ Եթե առաջ, ասենք, հում աղյուսից 2 մետրանոց պատ էին անում, հետո քարի աղյուսը բերեց դա 1 մետրանոցի, հետո կատարելագործվեց դա դարավ 50 սանտիմետր եւ այլն։ Հիմա տեխնոլոգիաներ կան, որ դրանք բոլորովին ուրիշ կոնստրուկցիա ունեն, միջուկներ ունեն, երկաթբետոնյա, որոնք պատասխանում են արտաքին աշխարհից բոլորովին ուրիշ նյութերով։ Եվ բնականաբար ճարտարապետությունը այդ իր բոլոր մտահղացումները ճարտարապետը անում է հենց այդ տեխնոլոգիաներով, ինչ որ այդ օրը կա։ Շենքերը ավելի թափանցիկ են դառնում, որովհետև արդեն մարդը ուզում է անընդհատ ինքը և բնության մեջ զգա, և շատ է օգտագործում ապակին, տեսեք դրսում շատ մեծ քանակությամբ, բացի այն հատվածներից, որոնք զբաղացնում է մարդը ինտիմ տենց կյանք, մնացածը բոլոր մեծ մասամբ ապակի են արում։ Նորը պետք է լինի համահունչ, համահունչ էլ եմ ասում, չի նշանակում, որ պետք է կրկնողություն լինի, ինչը հաճախ մենք տեսնում ենք Երևանում, ասում թամանյանական ոճ, որն է թամանյանական ոճը։ Մարդիկ պատկերացնում են, որ թամանյանական ոճը դա կամարաշեն, ինչ-որ կառույցներ են եւ այլն։ Այսօր կուրորեն կրկնել այսպես կոչված թամանյանական ոճը, դա չի նշանակում ճիշտ, ամեն ժամանակ ունի իր ճարտարապետությունը։ Եվ մենք ունենք տաղանդավոր ճարտարապետներ, մենք ունենք երիտասարդ տաղանդավոր ճարտարապետներ, եւ այսօր նաեւ աշխատում են ավագ սերնդի տաղանդավոր ճարտարապետներ, որոնք շարունակում են, եւ միայն այդ սիմբիոզը 2-3 սերնդի միջև աշխատանքը, եւ իհարկե օրենսդրական, իրավական դաշտի պատշաճ կարգավորումը հնարավորություն կտա, ես լավատես եմ բոլոր խնդիրների հետ մեկտեղ, ես կարծում եմ, որ հայկական ճարտարապետությունը ժամանակակից ունի ապագա։ Ժամանակակից ճարտարապետության փիլիսոփայությունն էլ է այլ։ Այն մարդուն ու բնությանը միմյանց կապելու, բնությունը պահպանելու և չվնասելու միտում ունի։ Մի բան, որը հայկական իրականության մեջ դեռ անտեսվում է և քննադատության է արժանի, ասում է Մկրտիչ Մինասյանը։
կարելի է մեկ-մեկ ասել մեր հասցեին ոչ այդքան լավ բաներ, մենք կարողանում ենք մի ամբողջ անտար կտրենք ինչ-որ մի բնակելի թաղամասի համար։ Ուրիշ ոչ մի տեղ նման բաներ արդեն շատ խիստ է, որովհետև այդ էկոլոգիան, այդ բնությունը նույնպես մարդու շատ անհրաժեշտ բաներն են։ Եվ կապված դրա հետ ճարտարապետությունը փոփոխություններ է կրում, իր փիլիսոփայությունն է փոխում, նա ոչ թե արդեն դառնում է բերդերի մեջ ամփոփված մարդու փիլիսոփայություն, այլ ազատ, աշխարհին ազատ նայող մարդկանց։ Երիտասարդ ճարտարապետների գործունեության մասին խոսելիս վաստակավոր ճարտարապետը նշեց, որ այսօր նրանք ավելի ազատ են իրենց անհատական ստեղծագործական գաղափարներն իրականացնելու։ Եթե առաջ այդ բոլորը նախագծվում էր մեծ նախագծային ինստիտուտներում, հիմա չգիտեմ դա ինչքանով է լավ, առայժմ արդյունքները չենք տեսնում այդքան նկատելի, բայց հիմա ամեն մեկին թույլ է տրվել, որպեսզի ասենք թե ճարտարապետների պալատից ստանա իր արտոնագիրը և նախագծի իր կարողությունները օգտագործի։ Միջանոց ձեր հերգնյա Ռաֆիկը, որը որ հաճախ է լինում և բացի հասարակական շենքերից, բնակելի շենքերից նաև փորձեր ունի արդեն անելու կրոնական շենքերի վերակառուցման կամ կառուցման, շատ հետաքրքիր ազնվորություն է։ Ռաֆիկ Հերգնյան, ճարտարապետ, քանդակագործ, նկարիչ, Հայաստանի Հանրապետության երկրորդ կարգի գծանկարիչ, արտոնագրված ճարտարապետ, ճարտարապետների միության անդամ, ծնվել և ստեղծագործում է Գավառ քաղաքում։ Ճարտարապետություն մասնագիտությունը դա ապրելակերպ է։ Ապրելակերպ ասելով դա և հոգևոր և միջավայրի մեր շրջապատող իրականության հետ համատեղությունը, որովհետև առանց դրա մեր միջավայրը, մեր միջակայքը առանց մտքի, առանց գաղափարի, ճարտարապետության հետ առնչվող ոչ մի հետաքրքրություն չի կարա ստեղծվի։ Մշտական ստեղծագործական որոնումների մեջ է ճարտարապետ Ռաֆիկ Հերգնյանը, ում նախագծերը իրականություն են դարձել ոչ միայն հայրենի Գավառում, այլև դրա սահմաններից դուրս։ Հաճախ միտքը ծնվում է շատ ավելի վաղ, քան դրա կյանքի կոչման առիթը, ասում է նա։ Ստեղծագործական այդպիսի մտորումների և ապրումների արգասիք էր Գավառ քաղաքի մուտքը խորհրդանշող հուշարձանը։ Մեր Գավառի մուտքի գաղափարը դեռևս շատ վաղուց կար, դեռևս մտածած էր, ես կասեմ, մոտավորապես 90-ականների սկզբին։ Ու դա մնացել էր թղթի վրա, նա պետք է դառնար իրականություն, դրա համար մեր մոտ դա ոչ թե հենց անմիջապես նստանք մտածեցինք, որ այսպես պետք է լինի, այլ այդ միտքը դեռևս վաղուց կար, էսքիզներ կար, բազմաթիվ տեսակներ ենք ներկայացրել, քննարկել ենք քաղաքապետարանում, արդյունքում եկել ենք այս եզրահանգման։ Ինքը ինքնատիպություն ունի, նա չի համարվում սոսկ մուտքի նշան, ասենք ինչ-որ սամանա զատման նշան, ու սա դարձավ ոնց որ ասած մեր քաղաքի կուլտուրայի նշան։ Այս օրերին Գավառի քաղաքային այգիներից մեկում, որ ժողովրդի մեջ հայտնի է Ժակի բուլվար անվանումով, նյութականանում է Ռաֆիկ Հերգնյանի ևս մեկ գաղափար, որ ծնվել և թղթի ներհանձնվել դեռևս անցյալ դարի 90-ական թվականներին, խոսքը Պանթեոն հուշահամալիրի մասին է։ Դա վերաբերում է 1915 թվական, 1920 թվականի հեղափոխության և բոլշևիկ և մենշևիկ և սպիտակ և կարմիր, բայց դրանք մեր ազգի ներկայացուցիչներն են, որոնց հիշատակը անհրաժեշտ է նշել, ինչպես նաև 1988 թվի երկրաշարժ, ու ունենք նաև արցախյան զոհերի մի մաս, որը այնտեղ ներկայացված է։ Իր ստեղծագործական ուղու և նախագծերի մասին խոսելիս ճարտարապետն առանձնակի կարևորությամբ անդրադարձավ Գավառ քաղաքի հրապարակին և հրապարակին առնչվող կառույցներին, առաջին հերթին քաղաքի անձնագիր հուշապատի վերակառուցմանը։ Իրա նախկին
տեսքը որ կար, ինչը որ կար, հիմնամասը պատը թողեցինք, մենք չքանդեցինք, իր վրա կատարեցինք ուրեմն լուրջ վերափոխում եւ իր տեսքի առումով եւ մնացած, բայց պրինցիպը պահեցինք նույնը, եռալեզու, ասենք թարմանությունը, մեր գավառի ստեղծման, այսինքն դեռևս Խալդ Աստծո ժամանակաշրջանը, բերդը մեր ունեցած, որտեղից է գալիս, ոնց է սկսվում, մենք այդ պարտավոր էինք այս հուշապատը ունենալ։ Մենք նաև ստեղ ունենք սեպագիր արձանագրության նման օրինակը, որի բնօրինակը գտնվում է թանգարանում, իմիջիալոց դա հայտնաբերել ենք այդ մեր Կիկլոպյան ամրոցի տարածքից, այդ գրությունը, այդ հուշակարով հանդերձ։ Հա, հիմա ասա տեղադրել ենք մենք երևի թե ավելի կենթանության այսօրվա ժամանակակից շունչ հաղորդելով, էլի միջավայրին, նաև մեր հրապարակի գերեզգության համար։ Գավառ քաղաքի նորակառույց հրապարակը, որի նախագիծն ի դեպ նույնպես մեր Ռաֆիկ Հերգնյանինն է, հարստացավ նրա ևս մեկ ստեղծագործությամբ՝ ցայտ աղբյուրով, որի նախագիծը հեղինակը համարում է իր լավագույն գործերից մեկը։ Միտքը գաղափարը եկավ այս 7 աղբյուրների գաղափարը առաջացել էր դեռևս հնուց կար մեր Կոլոտ Հայրապետի 7 աղբյուրների գաղափարից կախված, քանի որ Խաչերի թաղ կոչվող հատվածից Կոլոտ Հայրապետը դուբիս խողովակներով ջրատար էր անցկացրել դեպի քաղաքի կենտրոն, դեպի մեր եկեղեցու մոտ, ու այդ խողովակաշարի վրա տեղադրվել է 7 աղբյուրներ, որոնք իհարկե բնականաբար ժամանակի ընթացքում քանդվեցին, խողովակներ ավերվեցին, մշակումների եւ այլնի հետ կապված։ Ну, ձևը հիմնականում 7-ը դեից եկավ, բայց որ մենք պետք է անենք մի քարից, դա արդեն նախագծման ընթացքում միտք առաջացավ, դիմեցինք հանքավայր, մարդկանց խնդրեցինք, հանքավայրից մեզ պատասխանեցին, որ կճարենք նման տեսակի քար ու չափերը մի մետր կես, մեկ ու կես և մի մետր հինգ բարձրությամբ մի ամբողջ քարակտոր։ Բերեցինք նախագծի մշակումն, արդեն գծագիրը պատրաստ էր, հավանություն արժանացավ հավանության համայնքի ղեկավարության կողմից, ու քանդակը կատարվեց մեր համայնքի քանդակագործ վարպետներից Ստեփանի կողմից, իրար հետ համատեղ մշակելով հանդերձ։ Ու տարբեր բարձրությունները, ինչպես տեսնում եք, երեխաների համար նախատեսված, միջին հասակի երեխեքի, մեծահասակների եւ բարձրահասակ մարդկանց համար։ Ու արդյունքում ստացանք այս տեսքը, ժողովուրդ, որը համահունչա մեր հրապարակին եւ եկեղեցու հետ շատ միատար, ոնց ասեմ, ոնց որ մի կտոր մշակած բան ունենա, օրգանիզմ դառնա մեր հրապարակը, եւ անձնագիր պատը, եւ եկեղեցին, եւ մնացած բոլոր բարեփոխությունները համատեղված։ Եվ որպես Գեղարքունյաց թեմի եւ հետագայում որպես անհատ ճարտարապետ, Ռաֆիկ Հերգնյանի գործունեությունը աշխարհագրորեն ընդարձակ է եղել, դուրս գալով հայրենի քաղաքի սահմաններից։ Նրա նախագծերով վերակառուցվել, հիմնանորոգվել և բարեկարգվել են ինչպես աշխարհիկ, այնպես էլ հոգևոր մի շարք հուշարձաններ Հայաստանի տարբեր վայրերում։ Մեր գավառի Սուրբ Աստվածածին եկեղեցու տանիքը, որ անձամբ իմ ղեկավարությամբ փոխել ենք եկեղեցու միջոցներով, նրանից հետո 98 թվականին առաջին նախաձեռնությունը, որ եղավ մեր տարածաշրջանում, Սուրբ Խաչ եկեղեցու կառուցումներ, նախագիծը եւ կառուցումը, մատուրը նաեւ բարեկարգումը։ Մարտունի տարածաշրջանում կա Արմաղան լեռը, 2829 մետր բարձրություն ունի, որի գագաթին ազգաբնակության որոշ մարդիկ մտածել էին, որ կարան ինչ-որ բանի աշխատանք կատարեն, հետո տեղեկացանք, թե մի առաջնորդը ինձ վստահեց, քանի որ Սուրբ Խաչի օրինակը կար, վստահեց, որպեսզի այնտեղի այդ կառույցի նախագիծը նորից ես անեմ։ Այնտեղ, որ մենք գնացինք, իրանք քանդել էին հին մի հատ փոքր գետնափոս մատուռ, քանդել էին ու ինչ-որ հիմնային աշխատանքներ էին սկսել։ Ես, որ գնացել եմ, այդ հիմնային աշխատանքների հիման վրա նախագիծը կազմակերպել եմ արդեն յուրովի 2010 թվականին մեծ Մասրիկի եկեղեցին նախագծեցի,
Դրանց բոլոր շինարարությունները ես եմ եղել գավառել միջալոց 11 թվականին Սուրբ Կարապետ եկեղեցու վերանորոգումը արդեն զանգակատան նախագիծը ես եմ արել, բայց վերանորոգման մնացած բարեկարգման աշխատանքները նորից ես նախագծեցի, ղեկավարում էր որպես կոորդինատոր Սինանյան Սամվելը 14 թվականին Ձորագյուղի դարձյալ Աստվածածին բազիլիկ եկեղեցու ուրեմն խորանը վերակառուցեցինք եւ զանգակատուն տեղադրեցինք դարձյալ իմ անմիջական նախագծումով եւ ղեկավարմամբ Որպես ճարտարապետ այլ վայրերում, այլ երկրներում ստեղծագործելու ցանկություն ունեցել է, սակայն նախախնամությունը, ինչպես ինքն է ասում, իրեն պահել են հայրենի քաղաքում, հայրենի երկրում։ Ես պետք է մնայի այստեղ ու երևի այս ստեղծագործման պահը, որ ինչը որ ընձեռվել է, տրվել է ինձ, ոնց որ ասացա, երևի այտենց պետք է լիներ։ Ես մտածված չեմ մնացել, որ այդ աշխատանքները կատարեմ։ Ինձ ընտանեկան պայմանները ստիպեցին, որ ես դուրս չգնամ, այդ ամբողջ ընթացքում որոշ աշխատանքների նախաձեռնություն, որը կիսատ չպետք է մնար, ու այսպես ուրեմն նշանակում է, որ ես պետք չգնայի դուրս։ Առաջարկներ բազմաթիվ են եղել։ Ստեղծագործող մարդու համար լավագույն պայմանը խաղաղությունն է։ Միայն խաղաղ ժամանակներում է մարդը դրվում գեղեցիկը օգտակարը արարելու մեծագույն շնորին։ Ամփոփեց Ռաֆիկ Հերգնյանը ամբողջ աշխարհին ուղղված խաղաղության բարեմաղթանքով։